Ականջները 1 ականջը այսին սուրաբերեվը չէ այս մեկը դուք չերուկի դուք չի կարա իրար կպած չէ ուրեմն մենք վերցնում ենք դերից էս մի հատի ականջը կարում արի գնամ ու այս չէ մենք սավս իրար կպած կարում սա իրինց Так, все, мы ждем Эллу, чтобы она закончила. А я бы пока, если здесь сима, эс-нет, брашер дали, эс-кес. Так. Все, здесь рисунок, окей? Все, у меня же няны. Я вас так смотрю. Эва, если я принесу рисунок, то помогу. Вика, я на стороне. Ха. Այսինքն իրար հետ եք օգտագործում։ Աչքներ ինչ փոքր ա եղել, էլա, էսի մի քիչ մեծացրու։ Էս շատ փոքրիկ է սա, էլա աչքերը, էլա ջան։ Այդ ինչ եք թալի։ Հա, աչքերն էլ սիրունացրու, հա։